Հիմա փորձում ենք քանի հոգի կարա Մոսկվիչը պահի։ Դե ես ինձ թվում է մենակով է կարա։ Հենց տեղից անցակրվում եմ։ Արա, արա։ Արա։ Չէ։ Արա չէ լավ։ Մարդ ա պետք։ Եկեք։ Արի Աշ ջան։ Անձ էս փոքր մոքր մին ա, յա, պես stage արած եմ, էլի։ Երկու հոգով գնաց։ Արա սգում արա։ Արստե։ Այ, արա չէ, կրվա։ Արտուր արի։ Երեք հոգով շախ գամնա, էլի։ Давай։ Գնա, արա։ Արստե։ Չորս հոգով ենք փորձում։ Արստե։ Ոյ ես կորը։ Որը։ Եկեք գլե, գնաց։ Յոթ հոգով։ Վայ ես կորը։ Յոթ հոգին է բան չարել։ Սաղովի կպեք։ Օրա, օրա, օրա։ Քաշե, քաշե։ Այո։ Ինչ անել տվյալ իրավիճակում։ Բոլորիս կյանքում էլ լինում են այնպիսի իրավիճակներ, որ ինչ որ մի հատ Մոսկվիչ գալի դեմն ես փակում է ու չենք կարող մենք դուրս գանք։ BMW-ի դեմը փակում։ Հա։ Ու հիմա ուզում ենք հասկանանք քանի հոգի մարդ ա պետք Մոսկվիչը կամ մեքենան, այս դեպքում Մոսկվիչը վերցնել եւ դնել մի հատ ուրիշ տեղ։ Հիմա 4 հոգով ենք փորձում սկզբից, հետո քիչ-քիչ շատանանք։ Երկու հոգի հետևից, երկու հոգի դեմից, եկեք։ 3 ու 4։ Արա։ Երկու հոգի ավելացնում ենք։ 3 ու 4, 6 հոգով։ Արա, արա շարժումը։ Բայց արա մենակ մի քիչ պոկեցինք տեղից, բայց 6 հոգին չեղավ։ Ստե դե մոտորը ստե է։ Արա, արա, արա։ Արա, զգուշ, ոտը զգուշ։ Արա։ Արեք մի ջես հենց բրթենք։ Давай։ Արա։ Всё, դու սարի, Աշ ջան, հանգիստ կարաս քշես։ Որ հանկարծ էս դեպքեր ալնում, հոգին Կանչեք։ զանգեք, նախ կգա նահանի։ 8 հոգի ա պետք Մոսկվիչը քաշելու համար։ Մեր այսօրվա էքսպերիմենտը, հերթական էքսպերիմենտը նրանում ա կայանում։ Մոսկվիչը թղթերով ինքը մի տոննա է ու իր մաքսիմում грузоподъёմն է 1.5 տոննա է։ Հիմա կշռվում ենք հերթով, նստենք մեջը, դե 4 հոգին լրիվ հերիք ա որ տանի, նորմալ հանգիստ կտանի, բայց մեզ հետաքրքիր է քանի հոգի մարդ ա պետք, որ Մոսկվիչը ասի՝ «Всё, ախպեր ջան, ես չեմ կարում»։ Հիմա եկեք ես կշռվում եմ ու մտնում եմ Մոսկվիչի 132 կիլոգրամ։ Ով ա, ով ա, սաղը նստել եք, չէ՞։ Օրոմ։ Արտուր։ Արա մի արա, արա։ Մաշն է, արա։ Հələ դու արա։ Փչողի համար գրեք։ Երկու հոգով ենք քշում, если что։ Գնաց։ Խոտու դեպի ա բանա։ Արա։ Այո, այո։ Արա։ Մոսկվիչ։ Կեթան պրոստը չեմ ուզում, եթեմ տղեկը չընկնեն։ Օ! Կամաց արա։ Արա գնում է արա այս Մոսկվիչը։ Вообще տորմոզ չունի ընկերս ախպեր։ Դու արա կոնկրետ է դու ալես դնս նրան։ Ընտակը տեսար քսվում էր հայ հայա։ Արա Ուժը գրիչ է, ուժը գրիչ է։ Դենը լսես։ Ինչ է։ Արա դզիկ, բայց կապոտը դզվավ, գի։ Կապոտը վերջապես փակվել էր առաջի անգամ, հազիվ եմ բացի արել։ Ով բայց շատ կեղտոտ ա ոնց որ օպար, եթերա ինչի։ Ախպեր, խնդիր դու չունես։ Հայեր։ Հերիք չի? Հերիքա, հերիքա։ Մեկը գիտես մի հատ ինչ ասա ով։ Սեյդանը ինչքան ես լվում։ Տալիս ես մի հատ ես վրցրեմ։ Հա։ Տենամ կարամ թե չէ։ Խնդրում եմ չկրկնել այն ինչ անում ենք պրոֆեսիոնալների կողմից արվում։ Ինչ ալնում որ։ Fuck rap, bustin' like an addict with a semi-automatic. Who done had it and he ready for anybody to buck back? All to catch a vibe, ain't no way in hell we leaving nobody alive. Even suicide, no fuck that. Bobby feeling villainous, he killing this. I'm coming for your man and his lady and even a baby. I'm feeling like I'm Slim Shady. Կարաս դուրս է գալիս ձեն։ Կարաս ուրիշ բան, կարաս դու գազ ես, մենք ծափ։ Ով քաշում ես։ Առաջին դրած, հա։ Քաշում արա, որ սարես։ От улыбки хмурый день светлей. Չեմ զգում, որ հետևը բան կա կապված։ Արա, ես ինչ քաշել ա քաշում։ Զգուշ։ Օքեյ, всё։ Դե լայքերը դրեք, բաժանորդագրվեք ալիքին ու սպասեք նոր էքսպերիմենտների։